Հայաստանի Հանրապետության սահմաններին ակտիվ մարտական գործողություններ չկան, հարաբերական հանգիստ է, զինված ուժերը հետևում են հակատակորդի բոլոր գործողություններին, բոլոր վերախմբավորումներին, հետախուզական այսպես նկարտումներին և լիովին տիրապետում են իրավիճակին։ Փաստացի Ադրբեջանի զինված ուժերի կառավարումը, եթե ոչ ամբողջովին, ապա գոնե զորատեսակների մասով հանձնված է Թուրքիայի զինված ուժերին և իրանց այդ փող այցելությունները, քննարկումները, չգիտեմ, եւ այլն, որովե նորություն մեզ համար չեն ներկայացնում։ Հայաստանի, ուրեմն, ժողովուրդը, Հայաստանի, ուրեմն, բանակը, Արցախի բանակը փաստացի կռվում է թուրք-ադրբեջանական զինված ուժերի եւ միասնության դեմ։